Երեք գումարած երեքը լրացուցիչ խնդիրներ է առաջացնում, որտեղ այդտեղ առնվազն երկու երկիր արևմտքի ու ուղիղ ճշտամին են, Իրանը եւ Ռուսաստանը, Թուրքիան ճշտամացող երկիր է պատածող հարաբերություններով, Ադրբեջանը բռնապետություն է, որին իրեն քնադատում են եւ ասում են, ինչու է համագործակցում Պատկերացեք, իրանք է հարցը դնում են, իսկ մենք համագործակցում են, ենք, Վրաստանն էլ չի մասնակցում։ Հիմա հույս դնել Իրանի վրա միամտություն է։ Իրանը առաջին հերթին պետք է հստակ հասկանալ, որ ինքը Ռուսաստանի հետ է, Չինաստանի հետ է, հետեւաբար ինքը արևմուտքի հետ չլինելու ի՞նչ է չի, ինք արևմուտքի հետ, չի ինքը չի կարա մեզ հետ լինի, որովհետև լինելով ռուսաստանի եւ չինաստանի հետ բնականաբար արդեն շահերը մեր դեմ են։ Մյուսը, Իրանի համար շատ ավելի կարևոր է հա հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Իրանը եղբայրական երկրներ են, այս մենք Թուրքիայի վերաբերյալ ենք միշտ ասում, իրենք են ասում երկու եւ եր, միազգ երկրեր։ Հիմա Իրանը դրա մասին չի ասում, բայց դրա նման մի բան էլ իրենց հարաբերություններն են շփտի մොරանանգ եւ ապրանքաշրջանառության առումով եւ Կասպի ծովի վերաբերյալ եւ ճանապարհի առումով, այսինքն հիմա Երկաթուղին ադրբեջանի վրա դեպի Ռուսաստան, որտեղ հարավային Կովկասի միակ երկիրը, որ եւ միաժամանակ Ռուսաստանի եւ Իրանի հետ սահմանունի, դա Ադրբեջանն է։ Հիմա այս միջանցնել ուզում են, են Զանգեզուրի վերստնել, որ նաև Թուրքիայից ուղակի կապ ունեն, այսինքն դրանով Ադրբեջանի դերը եփես կբարձրանա։ Չէ, այս 3:3-ի մեջ Հայաստանը լինելու է Ոρφի գլուխ, որի վրա բոլորը մազ կտրել են սովորելու։ Բոլոր լուսումները լինելու են իվնաս Հայաստանի։ Ն, Մենք էստեսանք էլի, դե լավ անվտանգության խորթի երկու նիստ եղավ, որ երկրներն էին պատրաստ Հայաստանի պաշտպաներ եւ ովքեր են հանդես գալի հիմա։ Հայաստանի միակ միակ հույսն ու փրկությունը դա արևմուտքն է։ Մասնավորապես միացյալ նահանգները, որոնք ունեն կարողություն եւ մասնակի ցանկություն։ Ինչու եմ ասում մասնակի ցանկություն, որ որ եթե այդ ցանկությունը որوسي դու ցարքես ավելի ընդգրկուն ավելի քաղաքական ծրագիր դու պիտի հետները աշխատանք տանես։ Իսկ մենք հակառակը, մենք նկատեմ Նիկոլ Փաշինյանը հակառակն է անում։ Բնականաբար այնտեղ նաև ովքեր մեր շահերն են պաշտպանում, դրանց էլ հակադարձում են այս օրինակներով։ Հիմա վաղը ասելու են՝ բայց նա ձեր սիրելի Նիկոլ Փաշինյանը գնացել է ամերիկայի ծշտամիների հետ մտնման բանի մեջ, նույն դաշնության մեջ եւ հարաբերություններա զարգացնում։ Ինչի պետք է օգնենք։ Հիմա որ ասում են, ինչի ամերիկան չի օգնում, հենց այդ հարցն են տալու, իսկ ինչի պետք է օգնենք, երբ որ դու մեր ծշտամիների հետ ես։ Որ երկիրն է այդ 3:3-ից պատրաստական, կես بەرան պատրաստականություն հայտնել, քես պաշտպանելու եւ կես քայլ արը, ոչ մեկը, ոչ մեկը եթե ում նաև և, Իրանը ոչ մի քալ չի արել ոչ միք այլ առածին շտորավորողներից է եղել նույն արցախի գրավման հա ասում հայաստանի սահմանները ինձ համար կարմիր գիծ են բան բայց դե գիտեք ինչ այ արցախի հartsով էլ էր ասում այստեղ քնդիրն է նա որ նաև բացի ցանկությունից պիտի կարողություն լինի եւ իմ կարծիքով այս 3:3-ում ռուսաստանը բաբականին լուրսիջումների գնաց էլ տվում հայաստանի հաշվին ԵԱՏՄ շուկայում Իրանին եւ դանով իրանք Իրանին առան արդեն սարկեցին իրենցը Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևերի YouTube-յան ալիքին